Երևանի էլեկտրատրանսպորտ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու երկշաբաթյա ժամանակահատվածում երթուղիներում պլանային քանակի համաձայն շահագործվել է թվով 702 շարժակազմ։ Պլանային քանակը կատարվել է 100%-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Մետրոպոլիտեն։ Հարգելի պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում մետրոպոլիտենում գիծ է դուրս բերվել 2920 գնացք, որից 751-ը 3 վագոնանի, 1145-ը 2 վագոնանի, 1024-ը 1 վագոնանի։ Կատարողականը 100%։ Պարոն քաղաքապետ, ուզում եի ձեզ տեղեկացնել, որ Սասունցի Դավիթ կայարանի շարժասանդուղքները լրիվ փոխարինվեց նորով եւ արդեն հանձնվել է աշխատանքի։ Խնդրեի նայեք էկրանների վրա տեղադրված է։ Եւ դրանից հետո արդեն անցել ենք հիմա արդեն իմ հրամանով Զորավար Անդրանիկ կայարանի ապամոնտաժման աշխատանքներն ա սկսվել, երևի մի քանի ամսում էլ դա կվերջացնենք։ Այսքանը, շնորհակալ եմ, պարոն Սեդրակյան, բազմաթիվ հարցեր ենք ստացել նախկինում, թե մետրոպոլիտենում արված աշխատանքները ինչ ուղղություններով են տեղի ունեցել, սրանք այդ ուղղություններից ընդամենը մեկն են, եւ այս աշխատանքները շարունակական են լինելու։ Պարոն Մանուկյան, տոմսային համակարգի տվյալները խնդրում եմ ներկայացնեք։ Ներկայացնեմ տոմսային համակարգում արձանագրված վավերացումները ըստ օպերատորների։ Տրոլեյբուսներում 78150։